Բարի լույս, սիրելիներ։ Կարդում եմ Ա Կորինթացիներ, առաջին Կորինթացիներ, 11-րդ գլխում տղամարդու և կնոջ պաշտամունքի ժամանակ կեցվածքի մասին, Պողոս Առաքյալն է գրում, և այստեղ մի հատված կա, որտեղ կանանց և տղամարդկանց եկեղեցում լինելու վիճակի մասին է, թե ինչպիսին պետք է լինի կնոջ տեսքը, գլխաշորով, գլուխը ծածկված։ Որքան էլ թվում է, որ դա արտաքին ատրիբուտ է, եթե կարելի է այդ բառը օգտագործել, կամ թվում է, թե դա երկրորդական հարց է, բայց ամեն դեպքում այսօր մի տեսակ առաջնային խնդիր է դարձել, բայց եւ այնպես կարծեք, թե շարունակական թեմա է, թե ինչու կինը պետք է գլխաշորով լինի և կինը պետք է գլխաշորով չլինի, հարմար է, հարմար չի, Սփյուռքում մի ձևի են մտածում, Հայաստանում մի այլ ձևի։ Պողոս Առաքյալը ուրեմն 11-րդ գլխում Կորինթացիներին ուղված առաջին նամակի գրում է այդ մասին, կարդացեք անպայման, ես մի փոքրիկ հատված կկարդամ։ Քանզի ոչ թե տղամարդն է կնոջից, այլ կինը տղամարդուց, ոչ թե տղամարդը ստեղծվեց կնոջ համար, այլ կինը տղամարդու համար, դրա համար աղոթելիս կինը պետք է քող դնի գլխին հրեշտակների ներկայության պատճառով։ Միայն թե տիրոջով չկա ոչ կին առանց տղամարդու և ոչ էլ տղամարդ առանց կնոջ, որովհետև ինչպես կինն է ստեղծվել տղամարդուց, այնպես էլ տղամարդը ծնվում է կնոջից, բայց ամեն ինչ գալիս է Աստծուց, դուք ինքներդ տատեք, վայել է կնոջը առանց քողի աղոթքի կաննել Աստծո առաջ, բնությունն ինքը չի ուսուցանում ձեզ, որ եթե տղամարդը երկար մազերով է, դա անարգանք է իր համար, իսկ եթե կինն է երկար մազերով, դա պատիվ է իր համար, որովհետև վարսերը նրան որպես ծածկոց են դրված, իսկ եթե որևէ մեկը հակված է արարություններ անելու, ապա թող իմանա, որ մենք նման սովորություն չունենք, ոչ էլ Աստծո եկեղեցիները։ Պողոս Առաքյալն ասում է, որ հրեշտակների առաջ են կանայք կանգնած, թող գլուխները ծածկեն աղոթելիս, իսկ տղամարդը տողվածի գլուխը։ Եվ շատ հետաքրքիր մի բան է ասում, որպեսզի չմանրամասնենք, բացադրենք, որ այո, կինը պետք է այսպես լինի, այնպես լինի, ասում է, եթե որոշները պիտի արարգեն, թող արարգեն, ասում է, բայց մենք չունենք այդ սովորությունը, մեր եկեղեցիներում չկա։ Ուրեմն, սիրելիներ, արարգողները միշտ կան, ամեն ինչի արարգողները, բայց մենք չունենք այդ սովորությունը, մեր եկեղեցում կինը գլխաշորով պիտի լինի։ Ինչու՞, որովհետև նախ և առաջ դա կնոջ խոհեմությունն է, խոնարհությունն է, նաև ինչ որ տեղ կինը գլխաշորով ավելի զուսպ տեսք ունի, ավելի զսպված տեսք ունի, ծածկված է ավելորդություն ցուցաբերելու այդ գայթակղի չնարավորությունից։ Այսօր, երբ նայում ես եկեղեցի են մտնում, բսակադրության են գալիս կամ մկրտության կանայք, ուսերը բաց, մեջքերը բաց, և թվում է, որ իրենք չեն էլ հասկանում ուր են եկել, նորմալ է իրենց համար։ Եվ երբ դիտողություն ես անում, ասում են, որ դու հնադար ես, հին մարդ ես, հնադարյան մարդ ես, ես ինչ դիտողություն արեցիր մեզ, դու իրավունք չունես, մենք մեր հորտունը ինչպես ուզենք կմտնենք և դուրս կգանք։ Այդ ժամանակ հիշում են, որ հորտունն է, ուրեմն հոր առաջ կարելի է բացված ամեն ինչով ման գալ, ծածկվելու մասին պետք չի մտածել հոր առաջ։ Հետևաբար, սիրելիներ, եկեղեցի մտնելիս պիտի հասկանանք, որ մենք Աստծո առաջ ենք կանգնած, և կանայք պիտի այդ խոնարհությունն ու խոհեմությունն ունենան, անկախ նրանից 21-րդ տարին է, թե 21-րդ տարը չէ, անկախ նրանից այսօր կնոջ նկատմամբ վերաբերմունքը աշխարհի ինչպիսին է, թե ինչպիսին չէ, այո, կինը կարող է ուժային գործողություններ էլ կատարել, կարող է զինվոր լինել և ամեն ինչ, բայց եկեղեցում կինը մնում է կին։ Հետևաբար, սիրելիներ, Պողոս Առաքյալի այս պատգամը այսօր էլ արդիական է։ Սիրելի կանայք, դժվար չէ, ծածկեք ձեր գլուխները եկեղեցում, դա ձեզ ավելի գեղեցիկ է դարձնում, ոչ թե մեր առջև, տղամարդկանց առջև, այլ նախ և առաջ տիրոջ առաջ, որովհետև անկախ նրանից դուք ամուսնացած եք, թե ամուսնացած չեք, դուք տիրոջ առջև եք կապվում, ինչպես Պողոս Առաքյալն ասում, հրեշտակների առջև եք, հետևաբար այդ խոնարհությունն ու խոհեմությունն ունեցեք և պահեք, և Տերը օրհնելով օրհնելու է ձեզ։ Այսքան այսօրվա ոգևոր նախաճաշի մեջ, հետևեք եկեղեցական կանոններին ավելի պատշաճ վիճակ ընտրելու և ունենալու համար։ Բարի և խաղաղոր ձեզ բոլորից, սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։